Աստված օրհնի բոլորիս։ Այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել, թշնամիները քրիստոնյայի պատվանդան։ Ուրեմն նախ Սուրբ գրքից սա ենք տեսնում, որ Քրիստոսի համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի համար հորիցը Աստծուց խոստում եղավ։ Եվ այդ խոստումը վերաբերվում էր հետևյալին, թե Աստված ինչ պիտի անի, ինչպես պիտի վարվի Քրիստոսի թշնամիների հետ։ Եվ կուզեմ կարդամ ձեզ համար Սաղմոս 110-ը, կարճ Սաղմոսը 7 համար ունեցող, որտեղ հենց Դավիթ թագավորը, որ Աստծո մարգարե էր, Աստծո հոգուց առաջնորդված, այս վկայությունն է տալիս, թե Հայր Աստված ինչ է խոստանում, ինչ է ասում իր որդու Քրիստոսի համար, որը մենք գիտենք Աստծուց հաստատված հավիտենական թագավորն է։ Ուրեմն կարդամ Սաղմոս 110-ը 1-ից մինչև 7 համարները։ Տերը ասաց իմ Տիրոջը. իմ աջ կողմը նստիր, մինչև քո թշնամիները քո ոտների պատվանդան դնեմ։ Տերը Սիոնից կուղարկե քո զորության գավազանը, տիրապետիր քո թշնամիների մեջ։ Քո ժողովուրդը զորությանդ օրը հոժար կամքով պատրաստ կլինի սրբության զարդարանքով։ Արշալույսի արգանդիցը քեզ համար քո մանկուկը ցողի պես կլինեն։ Տերը երթում արավ եւ չի զղջա, դու քահանա ես հավիտենական Մելքիսեդեկի կարգի պես։ Տերը քո աջ կողմն է, նա գջարթե թագավորներին իր բարկության օրումը եւ գդատե հեթանոսների մեջ, կլցնե մեռելներով, գլուխը կջարթե շատ երկրների մեջ։ Գետից կխմե ճանապարհումը, սրա համար գլուխը կբարձրացնե։ Ուրեմն սա է ասում Սաղմոսը, որ Տերը խոստացավ Տիրոջը երկու աստվածային, ասենց ասած, անձերի մասին է վկայությունը, Տերը Տիրոջ է։ Տերը խոսում է Աստծո մասին, Հայր Աստծո մասին, իսկ Տիրոջը խոսում է Քրիստոսի մասին, Քրիստոս Տիրոջ մասին։ Հայր Աստված Քրիստոսի համար այս է ասում. իմ աջ կողմը նստիր, մինչև քո թշնամիները քո ոտքերի պատվանդան դնեմ։ Եվ խոսում է, որ ինչ պիտի անի, որ բոլոր այն թշնամիները, որ պիտի բարձրանան, հակառակություն ցուցաբերեն, թշնամություն անեն, պիտի նրանք ջախջախվեն։ Իհարկե, նախ ուզում ենք հասկանանք, հետաքրքիր է խոսքը ընտրված, ինչ է նշանակում պատվանդան։ Հիմա օրինակի համար ես պատվանդանին եմ կանգնած։ Այսինքն դա մի միջոց է, որը մարդուն բարձրացնում է, օրինակ, եթե մարդ է իհարկե կանգնելու դրա վրա, եւ ավելի շրջապատին երևցնող է, չէ՞ դարձնում։ Բարձրացնող մի բան եւ ավելի երևցնող։ Եթե դա մարդու համար չի, դա կարող է լինել ինչ-որ օրինակ ծաղկամանի համար, օրինակ եմ ասում։ Մի պատվանդան, այսինքն մի բարձր տեղ, որտեղ որ դրվում է, որպեսզի շատերը տեսնեն, շատերը նկատեն, այսինքն բարձրացնող գործիք, միջոց։ Այդպես չի, փաստորեն Քրիստոսի համար, որպեսզի Քրիստոսը ել ավելի բարձրանա, նրա անունը, նրա հեղինակությունը, նրա փառքը ավելի երևա, մի բարձր տեղ, ոնց որ ասած, դրանք դրվեն, որպեսզի շրջապատը, մարդկությունը, աշխարհը տեսնի, նրա համար որպես պատվանդան խոստացել է Աստված դարձնի նրա բոլոր թշնամիներին։ Պիտի թշնամիները պատճառ դառնան, որ Քրիստոսը մեծանա, բարձրանա, փառավորվի եւ ավելի հայտնի դառնա։ Եվ տեսնում ենք, այդ իրականությունը կատարվում է եւ շարունակվելու է կատարվել մինչեւ վերջ, որովհետեւ դեռ բոլոր թշնամիները չեն դարձել պատվանդան, այսինքն դեռևս մարդկության ժամանակահատվածներ կան, մինչեւ որ կգա, ոնց որ ասած, վերջի թշնամին, պարտության կմատնվի եւ վերջ, դրանով պատվանդանը կառուցված եւ ավարտված կլինի, թշնամիներից կազմված պատվանդանը։ Այդպես է Սուրբ Գիրքը ասում։ Եվ տեսնում ենք իրականության մեջ հենց Քրիստոսի կյանքից։ Իրականության մեջ թշնամին գալիս է, որ ոչ թե քեզ բարձրացնի, հենց Քրիստոսին բարձրացներ, չէ՞,
այլ նրա գործնեության ամբողջ նպատակը էսը հակառակ ցածրացնի, իջեցնի, նսամիացնի, պարտության մատնի, ոչնչացնի, էսա թշնամու նպատակը։ Բայց նա որ Տիրոջ դեմա դուրս եկել, նա հաջողություն չունի, այլ հակառակը նպաստելու է հակառակին, որ Տերը բարձրանա։ Եվ տեսնում ենք այդ իրականությունը Սուրբ Գրքում։ Բազմաթիվ օրինակներ կան։ Հենց թեկուզ փոքր օրինակներ եթե վերցնենք, պահկա որ դիվահար օրինակի համար հանդիպես Տիրոջը եւ ասենց ասած հակառակվում էր Տիրոջը այդ ճանապարհով անցնելու գնալու։ Տերը սաստեց, դևը դուրս եկավ եւ մարդկանց իր շրջապատին, աշակերտներին եւ շատերին հայտնի եղավ Տիրոջ այդ մեծությունը, փառավորությունն ու զորությունը։ Այդ դեպքը պատճառ դառավ, որ մարդիկ տեսնեն, թե Քրիստոսն ով է։ Այդ դեպքը պատճառ դառավ, որ Քրիստոսի մեծությունը, զորությունը բացահայտվի, որ նա իշխանություն ունի դիվական աշխարհի վրա եւ դևերը նրա առաջին ոչինչ են։ Նրան հնազանդվում են, նրա խոսքով դուրս են գալիս։ Ուրիշ տեղ թեկուզ հենց նայենք ամենակարևոր գործը, խաչի գործը, չէ՞ Քրիստոսի։ Թշնամիները միաբանվեցին եւ ըստ իրենց մահվան ծրագիր որոշեցին Քրիստոսի համար։ Եվ ի կատարածեցին։ Թեպետ մենք գիտենք, դա ոչ թե գալիս էր Քրիստոսի, ասենց ասած, տկարությունից կամ այսպես ասեմ, անկարողությունից, որ նրանք կարողացան այնպես դասավորել, որ հաջողվի ձեռք գցեն եւ անգամ Պիղատոսին ռոմեական կուսակալին հանձնել ու ստիպել էլ տան Պիղատոսին, որ իրենց ուզածը անի։ Գուցե իրենց թշնամիները, Տիրոջ թշնամիները ցնծում էին, ուրախանում են, որ տես ինչ հաջողություն ունեցանք, ոնց է ամեն ինչ այնց լավ դասավորվեց, ստացվեց եւ մենք հասանք մեր նպատակին, Հիսուսին մահվան մատնեցինք։ Էս էր իրանց միտքը, խորհուրդը, այսինքն իրանք իրանց համար հաղթություն էին տեսնում դրա մեջ։ Բայց իրականության մեջ ինչ կատարվեց։ Քրիստոս պիտի մեռներ եւ պիտի ինչ աներ, հարություն առներ։ Այստեղ կար նաեւ Աստծո ձեռք եւ Աստծո ծրագիր, բայց ամբողջ հարցը էսա։ Սրանց չարությունը, ասենց ասած, դարավ պատճառ, որպեսզի Քրիստոսի հաղթությունն ու հարությունով հաղթությունը բացահայտվի, երևա եւ այն ինչ որ այսօր մենք ունենք, ձեռք ենք բերում Քրիստոսի մահով ու հարությունով, այո, հենց այդ գործով ենք մենք դա ձեռք բերում։ Իսկ այս թշնամիները, այս հակառակվողները հաջողություն չունեցան։ Տեսնում ես, նրանք ուզում են Քրիստոս անունը ջնջեին, վերացնեին, բայց Քրիստոսի հարությունից հետո դա տարածվեց ամբողջ աշխարհում։ Նրանք մեռան, գնացին եւ պատմությունը ցույց է տալիս, որ այդ թշնամի հակառակվողները, այո, շատ չարաչար մահով մեռան շատերը։ Բայց Քրիստոսի անունը բարձրացավ, մեծացավ, տարածվեց Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում եւ այսօր էլ գնում է մինչեւ աշխարհի ծայրերը։ Այսինքն այն ինչ որ նրանք մտադրված էին անեին, չունեցան հաջողություն, հակառակ իրենց արածը նպաստեց, որ Քրիստոսը իրոք բարձրանա։ Այսինքն դա իրոք պատվանդան դառան, էլի նրանք Տիրոջ համար, Տիրոջ գործի համար։ Այդպես է։ Կամ թեկուզ տեսնում ենք իրակ տեղեր կա, գալիս են Տիրոջը, հենց դες թշնամին ենք, հակառակվող մարդիկ խոսք են գցում, խոսք են խոսում, հարց են տալիս, ուզում են իբր թե ժողովրդի առաջին նսեմացնեին, սխալված հանեին, չէ՞ գիտեք։ Բայց Տերը այնպես պատասխաններ էր տալիս, որ հակառակ ժողովուրդը շրջապատը զարմանում էր։ Էս ինչ իմաստություն է։ Իսկ այդ թշնամիները ամոթահար ու պապանձված էին մնում։ Այսինքն իրանց գործը սա էր, որ Հիսուսը ցածրանա, բայց հակառակ իրանց գործը, իրանք պատճառ դառան, որ Հիսուսը շրջապատում մարդկանց մեջ երևա որպես հզոր, մեծ, իմաստուն, ասենց ասած գիտուն, խելքի տեր անձնավորություն, Աստծո մարդ, Աստծո ծառա, Աստծո որդի։ Այսպես է։ Սա միայն Տիրոջ համար չի, իրականության մեջ, որ եւ շատ բաներ կա, իհարկե տեսնում ենք։ Սուրբ Գիրքը պարզ ասում է, որ անհնարին է, օրինակ, եթե կարդակ երկրորդ Կորինթացիս 13-րդ գլուխից 3-րդ խոսքը, չեմ ես բանը կարդա, ասում է, որովհետեւ հնարավոր չէ ճշմարտության դեմ մի բան անել, այլ ճշմարտության համար։ Չեն կարող ճշմարտության դեմ անել ու հաջողություն ունենալ Հիսուսի դեմ։
այլ ամեն ինչ նպաստելու է հակառակ ճշմարտության բացահայտվելու, Քրիստոսի մեծության բացահայտվելու, հայտնի դառնալու, փառավորվելուն։ Ոչ թե դրանով Հիսուսը այդ թշնամիների արածով նոր ինչ-որ աճ ձեռք բերեց, նոր սենց ինչ-որ մի նոր որակ ձեռք բերեց, չէ, Տերը ուներ դա, բայց նրանց հակառակությունը, թշնամությունը, նրանց վրա Քրիստոսի սենց ասած փառավոր հաղթությունը բացահայտում է դառնում, իրոք երևում է Քրիստոսի մեծությունը, և այդպես էլ նաև տեսնում ենք անգամ Տիրոջ ծառաների մեջ, Տիրոջ ժողովրդի հետ կապված, և բնականաբար, որքան որ մեծ է թշնամին, այնքան բարձր է պատվանդանը, այս վերջի ժամանակներում էլ գիտեք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, Սաղմոս առաջինից, Սաղմոս երկրորդում ասում է, երկրի թագավորները, իշխանավորները միաբանվել են Տիրոջ դեմ և Տիրոջ օծյալի դեմ։ Այսինքն նորից որոշել են միաբանվեն, էլ երկրի թագավորները ու գործեն թշնամություն անեն Հիսուսի դեմ, որ չընդունվի Հիսուսի թագավորությունն ու իշխանությունը, թշնամության ծրագիր են կազմել, բայց հակառակ նորից սրանց արածը պատճառը դառնալու, որ Քրիստոսը ինչ անի, երկրորդ անգամ այցելություն անի մարդկությանը, Քրիստոսին փառքով պիտի տեսնի ողջ մարդկությունը, սրանց արածն է նաև պատճառ դառնալու, որ Տերը պիտի գա սրանց վրա դատաստան տեսնի և իր թագավորության, արդար թագավորության միջից հեռացնի, վռնդի, սենց ասած մաքրի, դատաստաններով մաքրի, անուղիղ, անսուրբ, պիղծ թշնամի մարդկանց և երկրի վրա իր հազարամյա թագավորությունը հաստատի։ Սրանք պիտի լրացնեն այդ չարությունը, որ Տերը այցելություն անի նրանց։ Այսինքն տեսնում եք, ինչքան բարձր է, մեծ է թշնամին, դա դառնում է ավելի բարձր պատվանդան։ Այսպես է։ Բայց հիմա դառնանք մեզ, փառք Աստծուն իհարկե, փառք Քրիստոսին։ Սա մի բան է ցույց տալիս, որ երբեք ոչ ոք հաջողություն չունի Աստծո դեմ պատերազմների մեջ, Աստծո հետ, Աստծո դեմ թշնամություն անելու հարցում։ Շատերն են բարձրացել պատմության մեջ Քրիստոսի դեմ, որ թշնամություն անեն, նրանք պարտվել են, ջախջախվել են, մեռը գնացել են, նրանց վրա Հիսուսը մի նոր ձևով ապացուցել է իր մեծությունն ու թագավորությունը։ Այդպես է։ Բայց հիմա դառնանք նաև մեզ, արդյոք սենց հարց տամ, մենք այս խոստումի մեջ, որ խոստումը տրված է և ընթացքի մեջ կատարվում է և պիտի դեռ կատարվի, արդյոք մենք որպես քրիստոնյաներ, որպես Քրիստոսին ընդունած մարդիկ, Քրիստոսի անունը կրողներ, Քրիստոսի ընտանիք, Քրիստոսի ժողովուրդ, մասնակցություն, բաժին ունենք սրա մեջ, արդյոք մենք կարող ենք ասել, որ Աստված նույն բանը խոստացել է ոչ միայն Քրիստոսի համար, այլ քրիստոսականների համար։ Այո, հիմա ասեմ ինչու, ուշադրություն դարձրեք, հենց Տեր Հիսուս Քրիստոսի ընդունելը, սա մեկություն է ստեղծում Քրիստոսի հետ, դու քո վրա միայն Քրիստոս անունը չես առնում, այլ մասնակից ես լինում, մեկանում ես Քրիստոսի հետ շատ բաներում, անգամ շատ օրհնություններ ու խոստումներ, որ Քրիստոսի համար են, քոնն է դառնում, որովհետև Քրիստոսինն ես, դու էլ դրա մեջ բաժին ունես։ Հենց թեկուս այս բանը նայեք, ուղղակի թեկուս շեղված թեմայից որոշ, բայց մի հատված, ասենք, ինչ է Տիրոջ խոսքը ասում, Քրիստոսը Աստծո որդին է և Աստծո ժառանգորդը, չէ։ Քրիստոսին ընդունելով մենք ինչ ենք դառնում, մասնակից ենք դառնում այդ ունեցվածքին, այն ինչ որ Հիսուսը պիտի ընդուներ, Աստծո ունեցվածքի ժառանգորդ էր, նրան պիտի տրվեր, ասում դուք էլ դառնում եք ինչ, ժառանգակիցներ, այսինքն դառա որ այն բանը, որ Քրիստոսին էլ մենք էլ դրա մեջ ունեցանք, այն օրհնությունը, խոստումը, այն բաժինը։ Այո, այդ մեկությունը այդպես է եւ շատ հարցերում։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը ինքն էլ այդ մեկության մեջ խոսեց, մեկության համար խոսեց հետեւյալը, որ այսպես դուրս եկավ իր խոսքից, ամփոփ ասեմ, հետո մեկնաբանեմ, որ թշնամիների հարցում էլ մենք մեկանում ենք Քրիստոսի հետ, ոչ միայն օրհնությունների հարցում։ Այսինքն, այն թշնամիները, որ Քրիստոսինն են, այդ թշնամիները մեր թշնամիներն են դառնում, եւ այն թշնամիները, որ մերն են,
դառնում ենք Քրիստոսի թշնամի։ Իրականությունը այդպես է, նայեք Տերը ինչ ասեց։ Ասեց իմ համար, շատ տեղերում է խոսեց, հիշեցնեմ, իմ համար, իմ ավետարանի համար, իմ պատճառով, իմ անունի պատճառով ձեզ կհալածեն, ձեզ կնախատեն, եւ այլ անգամ ասեց ինչ կանեն, կսպանեն, դες բան չի ասեց, այսինքն խոսեց, որ ձեզ թշնամություն անող մարդիկ կլինեն, բայց այդ թշնամությունը, որ ձեզ անում են, իմ պատճառով են անում, ուզեց ասել, դրանք ինձ են թշնամի, դրա համար են ձեզ թշնամի դառել։ Տեսնում եք, նույն թշնամին ունեցանք։ Իհարկե, հենց էսի է մեր հաջողությունը, որ Հիսուսի, մեր թշնամին Հիսուսի թշնամին է դառել նաև։ Այսինքն ավելի ճիշտ Հիսուսի թշնամի լինելով է մեզ թշնամություն անում։ Որովհետև այս դեպքում այս խոստումը պիտի կատարվի անպայման։ Երկնքում Տերը, ճիշտ է, մարմնով, ասենց ասած, հոգևոր մարմնով երկնքում, բայց նա նաև ամենուրեք լինող հավիտենական Աստված է։ Բայց ամենայն դեպս այն ժամանակ, որ Քրիստոսը երկրի վրա էր, նրանք տեսնում են եւ թշնամություն են անում։ Հիմա նրանք չեն տեսնում Քրիստոսին, բայց գիտեն, որ Քրիստոսը կա։ Եվ շատ-շատերը հենց Քրիստոսի անունի պատճառով, որպես դու Քրիստոսի ներկայացուցիչ, Քրիստոսի հետ մեկացած, նրա անունը կրող, ատելով Հիսուսին քեզ են ատում։ Նրան, ասես կոպիտ ասած, Հիսուսին չեն տեսնում, որ մի բան անեն, իրանց ասենց բանով ասած պատկերով ձեռքը չի ընկնում, մենք ենք իրաց ձեռքը ընկած, ուզում են այդ վնասը տան։ Տերը ինչ ասեց, եթե տանտիրոջը, օրինակ, մի բան ասեցին, վատ բան չէ, Բեղզեբուխ, այդ տան երեխեքին պիտի խնայեն, մենք Տիրոջ տունն ենք, մենք Հիսուսի տունն ենք, Հիսուսը ոչ միայն մեր Տերն է, մեր ծնողն էլ է։ Եթե մեկը, սենց սովորական առօրյա օրինակից, եթե մեկը որևէ ընտանիքի ծնող է, եւ մարդիկ կան նրան ատում են, այդ ծնողին, ընտանիքի ծնողին, երեխուն կխնայեն, հակառակ, եթե այդ բանը, այդ ընտանիքի հայրն է, որ ասենք, նա այդ տեղում ներկա չգտնվի, ենթադրենք մի տեղ է գնացել, իրանք իրանց փուքսը սենց ասած չարությունը պիտի ուղեն դեպի ուր ընտանիք։ Տերը հենց այդ ասեց իմ անունի պատճառով կլինի, անհնարին է չլինի։ Ուզեց ասել իմ թշնամիները ձեզ էլ են թշնամություն անելու։ Հենց այս պատճառով, որ մենք մեկացած ենք այդ հարցում, հենց այս պատճառով Տերը պիտի Աստված Հայրը պիտի խոստումը կատարի Քրիստոսի համար եւ այդ խոստումը իր կատար պիտի ածվի նաեւ մեզ համար։ Մեր թշնամիները պիտի դրվեն Քրիստոսի ոտքերին պատվանդան, բայց փաստը ապացուցում է, որ մենակ Քրիստոսի համար պատվանդան չեն դառնում, հենց մեր համար են պատվանդան դառնում։ Այսինքն նրանք պատճառ են դառնում, դուրս են գալիս նորից մեր դեմ, որ չարություն անեն, վնաս տան, անարգեն, անպատվեն եւ այլը, բայց արդյունքում նրանց կատարած գործը պատճառ է դառնում, որ մենք բարձրանանք, մեծանանք, մեր միջոցով Աստծո փառք երևա, Աստծո հաղթություն երևա։ Երկու բան է, հետևանք է թողնում։ Թշնամին պարտվում է, դադարում է չարություն անելուց, կամ էլ թե չէ, ապաշխարում է, փոխվում է։ Եվ երկրորդ, մենք աճում ենք։ Մենք հոգևոր մի հատ նոր ճանաչողություն ենք ձեռք բերում, տեսնելով, թե Աստված ինչպես վարվեց, ոնց կատարեց, ոնց սրանց հարցերը լուծեց։ Դու ավելի ես սիրում Տիրոջը, ավելի ես նվիրվում, ավելի է հավատքդ մեծանում։ Սուրբ Գիրքը ասում է, Հռոմեացիս 5-րդ գլխում ասում է, որ բաների մեջ, ասենք նեղությունների, փորձությունների մեջ համբերություն ենք ավելի ձեռք բերում, հույսն է մեծանում։ Պետրոս Առաքյալն ասում է, հավատքն է ավելի մեծանում եւ փորձված հավատքա դառնում, այսինքն իրոք մենք աճում ենք սրանց աշխատանքով։ Բայց միայն սա չի, նաև շատ ենք տեսել թշնամու չարություն, թշնամուն, ասենք, Տերը պատասխանում է, իրոք, ասենք ասած, ոտքերի կոխան պատվանդան է սարքում, եւ շրջապատի մարդիկ համաստուն են փառավորում ու վախենում, համ էլ սկսում են քեզանից վախենալ, ասենք ասած հաշիվ տալ, ակնածանքով մոտենալ, չեմ ասում Աստծո տեղ են դնում մեզ, բայց հասկանում են արդեն երևում է ով է մեր Տերը եւ սկսում են հաշիվ տան։ Շատ ենք տեսել։ Մարդիկ հլնում են, ասենց կարող անգամ ընտանիքի անդամին անի, ասենք որ հավատացյալ է մեկը, մյուսը անհավատ, մեկ էլ Տերը անես բաներ անում, մեկ էլ զգում են, հասկանում են, էսի Տերն էր։
խեղճանում են, խելոքանում են, հետ են քաշում։ Այսինքն այդ ընտանիքի անդամը, որ հավատացյալ էր, անարգված էր, անպատված էր մյուսի աչքի առաջին, հիմա մյուսի աչքի առաջին ինչ ելավ, բարձրացավ։ Արդեն վախ ընկավ սրա վրա։ Որ սեշ չէ, որ ինչ ուզենան կանենք։ Մանավանդ շատերը լսել են Տիրոջ պատվիրանը, գիտեն թե էդի մեր իրանց հաջողությունն է, մեր պարտությունն է, տենց են մտածում։ Եթե քո մի երեսին հարվածում են, ապա մյուս երեսն էլ դեմ տուր։ Վերջ, խփեմ այն մյուսը դեմ կտամ, մի հատ էլ մյուսին կխփեմ։ Հո Տերը այդպես չի ասել, որ տենց հանգիստ ազատ կարած։ Տերը էսա ուզում ասի, դու ոչինչ մի ձեռնարկիր, հնազանդվիր ինձ, տեսես իր գլխին ինչ եմ անելու։ Ուրիշ տեղ ասում է, չէ, երբ որ քո թշնամին, ասենք, թշնամություն է անում, ինչ է խոսքը ասում, վրեժխնդիր մի եղիր, վրեժխնդրությունը իմն է։ Հենց սրանով Տերը ցույց է տալում, քո պատերազմը իմ պատերազմ է, քո թշնամին իմ թշնամին է։ Եվ եթե Հիսուսի թշնամին են, ուրեմն դրանք պիտի դառնան պատվանդան Հիսուսի համար եւ Հիսուսի ժողովրդի համար, փառք Աստծուն։ Երբ որ թշնամի է բարձրանում ձեր դեմ, դուք ես մտածեք, հեսա շուտով էս ինձ բարձրացնելի է։ Սրա պատճառով ոնց որ ասած ես բարձրանալու եմ։ Եվ Աստծո փառք է երևալու։ Այդպես է, ժողովուրդ ջան։ Աստծուն փառք լինի սրա համար։ Դրա համար կուզեմ կարդամ ձեզ համար որոշակի հատվածներ Սուրբ Գրքից, Հռոմեացիս թղթից նախ, որ ասում է, որ 8-րդ գլուխ 17 խոսքը, հետո 28 խոսքը։ Նախ Հռոմեացիս նամակից, Պողոս առաքյալի նամակն է, 8-րդ գլուխ 17-րդ խոսքը։ Ասում է, եւ եթե որդիկ, այսինքն խոսում է նրա մասին, որ մենք Աստծո որդիներ ենք։ Եվ եթե որդիկ, ապա ժառանգներ էլ Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ, որ եթե նրա չարչարանքներին կցորդենք, փառքին էլ մասնակից լինենք։ Նախ ինչ խոսեց, ինչ ներկայացրեց, որ մենք կցորդենք Քրիստոսի չարչարանքներին, չէ, հենց սա է նշանակում։ Շատ չնդարսեք։ Այնպես չի, որ Հիսուսը երկրի վրա է եւ էլի չարչարվում է, բայց ասում է դուք կցորդ եք, այսինքն մասնակից եք, բաժնեկից եք, նրա հետ միասին չարչարվող եք։ Այո, հենց մեզ չարչարելը, այսի ոնց որ ասած Քրիստոսի հետ կապված վերաբերմունք է, դրա համար են այսպես անում։ Եվ մենք մասնակից ենք, ինչպես Տերը եղավ, ինչպես Տերը չարչարվեց, պատճառը ինչու համար նմանապես մեզ են անում։ Եվ խոսում է սրա մասին, մեկանալով նրա հետ սրա մեջ, չարչարանքի մեջ, թշնամիների հետ կապված, մեկանում ենք նաև սրանով ինչի մեջ, նրա փառքի մեջ։ Եթե Տերը պիտի բարձրանա, մենք էլ ենք բարձրանում նրա հետ միասին։ Այդպես է։ Փառք Աստծուն։ Իհարկե գիտեք ոնց է, բաներ էլ կա մեր կյանքում, մենք ուշադիր պիտի լինենք։ Կարող է քեզ ոչ մեկ չի նեղում, չի հալածում, դժվարություններ հատուկ մի անձ չի ստեղծում, ասենք օրինակ սրա համար, որ դու քրիստոնյա ես, հավատացյալ ես, էդի շեշտադրումով, ուրիշ պատճառով է անում։ Դու էլ բնական է, արդարություն, իրավունք պահող մարդ ես, որոշել ես Տիրոջ խոսքի մեջ մնաս, կարծես թե ասենց ասեմ, Տիրոջ խոսքով տանում ես, համբերում ես։ Մեկը կարող է մտածի ասի, օրինակ, դե հո Քրիստոսի համար չեմ չարչարվում, որ ստեղ այդ խոստումը իմ համար կատարվի։ Ուրիշ շարժառիթ է, ուրիշ պատճառ է, քո մենքում, բայց իրականության մեջ լավ իմացեք, թեկուզ այդ անձը, ասենք, իր ուրիշ շարժառիթով է անում, ոչ թե, ասենք, Քրիստոսի համար, բայց քո համբերելը Քրիստոսի պատճառով է։ Այսինքն, դու քրիստոնյա ես, դրա համար ես համբերում, դու քրիստոնյա ես, դրա համար ես տանում։ Այս չարչարանքը Քրիստոսի պատճառով է, նրա պատճառով է։ Բնական է, քրիստոնյա չլներ են աշխարհի բանը պիտի, սկզբունքը պիտի գործեր, որ ոտդ են տրորում, գլուխը պիտի ջարդես, այտենց են ասում աշխարհի մեջ, չէ՞, այսինքն ինչ համբերել, ինչ տանել, էլի դառնում է հանուն Քրիստոսի։ Էլի հանուն Քրիստոսի է դառնում։ Եվ էլի այս խոստումը մեր համար կկատարվի, ժողովուրդ ջան։ Բնական է, ամեն խոստում իր հասցեն ունի։ Սա ես բացատրում եմ, որպեսզի հասկանանք, որ ստեղ էլ նույն հասցեի տակ են գտնվում, նույն խոստումի տակ է գտնվում։ Չասենք, էսի չէ, արդեն ուրիշ բան է։
Այո։ Եվ պիտի շուտով Աստծո փառքը երևնա եւ նաեւ ինչ որտեղ էլ ոնց որ ասած մեր հաղթությունը եւ մեր բարձրանալը Աստծով։ Մենք չենք որոշել մեզ համար, որ մենք բարձրանանք, Աստվածանանք, ժողովուրդը շրջապատը մեզ Աստծո տեղ տնի, չէ, բնավ այդպես չի, բայց ինքնըստինքյան, երբ որ Հիսուսը ասենց ասած հաշվի արդարա տեսնում, գործա կատարում քո թշնամիների վրա, ինքնըստինքյան ոչ միայն նրա մեծությունն է երևում, դու էլ ես բարձրանում մարդկանց աչքին։ Ու շատ ենք տեսել այդպիսի բան, շատ։ Անկամ առիթ ա եղել իրավիճակ, որ մարդիկ սկսում են չարություն անել, աղոթք եմ անում իրանց համար, որովհետև տեսել եմ, թե Տերը ինչեր է կատարվել իրանց վրա, ինչեր է արել իրանց հետ, եւ ոնց որ ասած սրանց համար արդեն սարսափում եմ, ասում եմ, վայ սրանց։ Բայց իրանք են ընտրել, այնպես չի, որ մենք ենք մտել դրա մեջ։ Իրանք են մտել, ոնց որ ասած զորով եկի ասում են, արի քեզ բարձրացնենք, էլի, արի քո համար պատվանդան դառնանք։ Այսինքն որ նայում ենք իշքամ հեշտ է լինում, չէ՞ թշնամիների հետ բան անելը, վարվելը։ Բայց որ սես չմտածենք, վախ, սարսափ, մանավանդ մի քիչ թշնամին մեծ ալնում, ուժ ունենում, հնարավորություն անում, կարող է շատ անհանգիստ կյանքով ապրենք։ Իսկ բանում, ասենք, ես կարդացի Հռոմեացիս թղթից 17 համարը, նաև 8-ի 17-ը, նաև ասացի 8-ի 28-ը պիտի կարդամ, ասում է, բայց գիտենք, որ Աստծուն սիրողներին ամեն բաները գործակից են լինում դեպի բարին, նրանց, որ նախասահմանելով կանչված են։ Տիրոջ սիրող մարդ ես, ուրեմն ինչ որ կկատարվի, ասում ամեն բան, թե լավ բան, որևէ Աստծո, ասենց ասած, գործ, որ չի կապված քո թշնամիների հետ, թե բան, որ թշնամիների հետ է կապված, նեղություն, հալածող, չարչար, ամեն բան ինչ պիտի լինի բարին գործակից։ Բայց այդտեղ պայմանը էս է, հասցեատեր էս են, Աստծուն սիրողների համար է այսպես։ Անես չի, որ չսիրողների համար էսի կա։ Ամեն բան բարին գործակից է։ Չէ, տենում ես մարդը Աստծուն չի սիրում, անես բաներ է պատահում, անես փորձանքներ ու դժվարություններ են գալու, որ դառնում է իր համար ոչ թե բարին գործակից, ոնց որ ասած կորում է, կործանվում է այդ մարդը, բայց Տիրոջ սիրողների համար չկա տես բան, Տիրոջ սիրողները մենակ կբարձրանան։ Հոգևոր աճ, նոր ճանաչողություն, նոր հավատք, հավատքից հավատք, արդարությունից արդարություն, նաև իրանց հեղինակության անունի բարձրացումը կկատարվի։ Փառք Տիրոջը։ Եվ մեկ համար էլ կուզեմ կարդամ ձեզ համար, սանով երևի կավարտեմ, Փիլիպպեցիս առաջի գլուխ 27-ից 29 խոսքերը։ Պողոս առաքյալն է խոսում իր նամակով, Աստծոքով Փիլիպպեցիների հետ, այսպես ասում. Միայն թե Քրիստոսի ավետարանին վայելող կերպով գնացեք, որ թե գամ եւ տեսնեմ ձեզ եւ թե հեռու լինեմ եւ լսեմ ձեր մասին, որ հաստատ եք մեկ հոգով եւ մեկ շնչով պատերազմիկ ավետարանի հավատքի համար։ Եվ ոչ մի բանով մի զարուրեք հակառակորդներիցը, որ դա նրանց համար նշան է կորուստի եւ ձեզ համար փրկության։ Եվ ձեզ Աստվածանից այս շնորհքը եղավ Քրիստոսի համար ոչ միայն հավատալ նրան, այլ նրա համար չարչարվել էլ։ Նույն պատերազմ ունենալով, որ ինձանում տեսակ եւ հիմա ինձանից լսում եք։ Ոնց Պողոս առաքյալը խրատում է Աստծո հոգով Տիրոջ ժողովրդին, որ պատերազմեք հավատքի բարի պատերազմը։ Այդ պատերազմի մեջ, եթե պատերազմա նշանակում է ովքեր ինչ կա, հակառակորդ կա, չէ՞։ Պատերազմ հենց ասում ես, հասկանում ես հակամարտող կողմեր։ Կա մեկը, որը ունի հակառակորդ, եւ մեզ ասում է ավետարանի հետ կապված հակառակորդներ կան, թշնամիներ կան ավետարանին։ Ասում է մի վախեցեք, պատերազմեք հավատքի բարի պատերազմը։ Եվ ինչ է ասում, ասում է այդ ձեր չվախենալը նշան է նրանց կորուստի։ Հասկանում եք սա ինչ է նշանակում։ Դեռևս նրանք դուրս են եկել, դեռևս նրանց կորուստը չկա։ Նրանք հակառակվում են, թեկուզ չարություն են անում, բայց եթե դու հենց այդ իրանց այդ չարություն անած ժամանակումը, թշնամություն արած ժամանակումը ունես հավատք, ունես վստահություն, ունես, ասենց ասած, համարձակություն, ոչ թե վախ դրանցից, այսի ապացույցը, որ շուտով դրանք կործանվելու են, շուտով դրանք պարտվելու են։ Ձեր փրկությունն է լինելու նրանցից եւ նրանց կորուստն է կատարվելու։ Մենք գիտենք, հավատքը սա չի, որ եղավ,
տեսանք եւ հավատացինք։ Եթե եղավ տեսանք, այդտեղ հավատալու հարց չկա։ Հավատքը սա է, որ դեռևս պիտի կատարվի ապագայում, բայց ներկա պայում քո սրտում ունես վստահություն, համոզմունք, որ այդ ապագայում կատարվելիքը անպայման կկատարվի։ Սա է հավատքը։ Եվ դու հավատում ես, որ այդ թշնամին ոտքերիդ պատվանդան է դրվելու, պարտության է մատնելու, ասում է, հենց էսի նշանա, եթե սա ունես քո սրտում, էսի նշանա, որը տենց էլ լինելու է։ Դու փրկվելու ես, թշնամիդ պարտվելու է։ Ոչ միայն այսքանը, ավելին, դու բարձրանալու ես։ Դու դրա վրա բարձրանալու ես։ Ուրեմն ասում փառք լինի, ժողովուրդ ջան։ Իրոք սա մեծ հաջողություն է քրիստոնյայի համար, մեծ օրհնություն է։ Այս խոստումը մեր համար է։ Որտեղ մենք մեկացած ենք Տիրոջ հետ այս բաներում։ Աստված Քրիստոսի համար պիտի անի, Քրիստոսով էլ մեզ համար պիտի կատարվի։ Անկամ հետաքրքիր է, տեղեր կա, որ խոսում է, Տերը նայում ես, իրոք մեկություն, ասում է, նեղություններ կունենաք աշխարհում, բայց քաջացեք, ինչ, ես հաղթել եմ աշխարհին։ Մեկը կարող ասի, լավ, ինքն է հաղթել, բայց նեղություն քաշողը մենք ենք, ինչ կապ ունի։ Ուզում ասել, այդ հաղթությունը ձերն է։ Ես նաև իրականացնում եմ ձեր կյանքում։ Այն ինչ որ Տիրոջ հետ է, որ իր թշնամիները պիտի պարտվեն, պատվանդան դառնան, ուզում ասի, ձեր կյանքում էլ նույնը պիտի կատարվի։ Աստծուն փառք լինի։ Բերեք գոհանանք Տիրոջի, շնորհակալ լինենք եւ չվախենանք մեր թշնամիներից, այլ հակառակը, ասենց ասած, ինչ որ չափով, չեմ ասում բանով, բայց երբ որ այդպիսի բան կատարվի, ուրախանանք, որտեղ շուտով Տերը պիտի բարձրացնի իր անունը եւ ձեզ էլ քո ոտքերի տակ պատվանդան դրանց պիտի դարձնի։ Աղոթք անենք։